Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մարանիկ։ Սիրում եմ քեզ, բա դու։ Պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Բարեց է սիրել երուսադող, ահավասի կրգին անգամ եթերում է Քարից Փափուկ հեռուստանախագիծը։ Այսօր միասին պատրաստելու ենք խնձորի ջրով բլիթ և տավագած ուլական, չգնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրատեսակների պատրաստման իր գաղտնիքը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր պատրաստվող գերագրատեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը, իր սպառողներին ներկայանալով միայն հադնդիր և բարձրագարկ արտադրանքով։ Լինելով Հայաստանյան փաթեթավորված ծավալեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ծավալեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի տեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվագյուտ արտադրանքներ։ Շնորհիվ արտադրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Խնձորի ջրով բլիթ։ Խնձորի ջիր 100 գրամ, ալյուր 200 գրամ, սոդա 10 գրամ, կարագ 100 գրամ, հավկիթ 1 հատ, շաքարավազ 100 գրամ, աղ, դարչին։ Ավելի առաջ միասին նմանադիպ բլիթ պատրաստել ենք, արձագանքները շատ լավ են եղել այդ իսկ պատճառով, այսօր եւս մեկ անգամ ուզում եմ նմանադիպ բան պատրաստել, բայց անցած անգամ միասին պատրաստել ենք սև հացով եւ շոկոլատով, այսօր միասին կպատրաստենք խնձորի ջիրով։ Առաջին հերթին խնձորի ջիրը մի քիչ ուզում եմ մանրացնել, որպեսզի հարիչի մեջ հեշտ լինի։ Ուրեմն առաջին հերթին պետք է ջիրը հարեմ, հետո ավելացնեմ ալյուրը և գրգին հարեմ, ապա ավելացնեմ շաքարավազը և մի բրդունց աղը գրգին հարեմ և վերջում ավելացնելու եմ կարակը, վերջին անգամ հարեմ ու այդ խառնուրդից 2 ջաշկտալ պետք է առանձնացնեմ։ Այնուհետև ձուն պետք է ավելացնեմ, վերջին անգամ պետք է հարեմ և հետո և այդ խառնուրդը, որ արդեն խմորի է վերածվելու, պետք է բաժանեմ 4 մասի, և այդ 4 մասերի լիսած խմորը պետք է բաժանենք 6 մասերի ու ստանանք 24 կտոր բլիթ։ Թվաբանական լավ խնդիրը ստացվեց։ Արդեն կարող եմ հարիչի մեջ տնել և սկսել հարել։ Խնձորները սկսենք հարել, ապա իմ նշած հերթականությամբ պետք է ավելացնենք մնացած փաղաթիչները։ Ուրեմն հիմա ավելացնենք այստեղ ալյուրը, ավելացնում ենք շաքարավազը և մի բտղունց աղը և գրգին հարում ենք։ Ավելացնում ենք կարակը ու կարակի հետ միասին մոռացել էի ասել, այստեղ մի քիչ էլ պետք է սոդա ավելացնենք։ Եվ այս փուլում վերջին անգամ հարում ենք։ Հիմա, ինչպես ասեցի, այս խառնուրդից 2 ճաշիկ տալ վերցնելու եմ։ Եվ ձուն ավելացնեմ ու վերջին անգամ հարեմ։
սու եւ հարեցինք։ Սիրով դեղեցացնում ենք, որ մեր գործընկերն է Թամարա ընկերությունը, որն ունի ավելի քան 30 տարվա պատմություն։ Թամարա ընկերությունը արդատրում եւ իր հավատարիմ սպառողին է ներկայացնում անարատ հունքից պատրաստված կատնամթերքի, բաղբաղակի, անուշահամ հրուշագեղենի եւ սարեցված կիսաֆաբրիկատների 120-ից ավել ապրանքատեսակներ, որոնց համալրումը նոր տեսականիով միշտ շարունակվում է։ Թամարա ընկերության արդատրանքի եւ հաջողության գաղտնիքը իր նվիրված եւ պրոֆեսիոնալ անձնագազմն է։ Թամարա, վայելեք քերակույն հաճույք։ Ուրեմն մեր խառնուրդը արդեն պատրաստ է, առաջին հերթին ուզում եմ ասեմ, որ պետք է նախապես ջերոցը միացնենք, ցեր ջերոցը կմիացնենք 200 աստիճանի, ուրեմն ավելի առաջ եմ ասել, նախապես միացրած ջերոցը նշանակում է ընդամենը 5 րոպե առաջ։ Եթե 5 րոպե առաջ միացնում ենք ջերոցը, արդեն բավական է, այսինքն ժամեր առաջ միացնել, պետք չէ, որ ինքը կոչվի նախաբես միացրած եւ տակացված ջերոց։ Ուրեմն խառնուրդը պատրաստ է, ձերքերս մի քիչ ալրոդելու եմ, որ ավելի հեշտ աշխատեմ։ Ամանից հանենք, ու ինչպես ասեցի, իրան առաջ բաժանելու եմ 4-ի, հետո ամեն մի կտորը վերածելու ենք 6 կտորի։ Այսպիսով ձերք ենք վերելու 24 հատ բլիթ։ Մի քիչ ալյուրանեմ, որպեսզի շատ ավելի հեշտ լինի ոլորել։ Այսպես ոլորում ենք եւ ստանում ենք մի հատ երկար խմոր։ Եվ այս խմորը պիտի գիսենք 4 մասի։ 1 2 4 Ամեն մի կտորը գիսելու ենք 6 մասի։ 1 2 3 4 5 6 Այստեղից մի քիչ կարող եմ ավելացնել։ Միքչել, որպեսի հավասար լինի։ Հետո այսպես գնդում ենք, տապագեցնում, ու այն խառնուրդը, որ առանցնացրել ենք, մի քիչ վրան ցանում։ Ջերոց մտնելուց առաջ վերջին դեսկը սա է։ 8-ից 10 րոպե եփում ենք եւ մեր խնձորի չիրո բլիթը պատրաստ է։ Կհանդիպենք մի փոքր անց։ Խնձորի չիրո բլիթ պատրաստման եղանակը։ Ջերոցը նախապես տաքացնել 200 աստիճան։ Ջերոցի ամանը ծածկել յուղաթղթով։ Խնձորի չիրը հարիչով մանրացնել, ապա ավելացնել ալյուրը, կարաքը, շաքարավազը, աղը եւ կրկին հարել։ Մինչ հավկիթը ավելացնելը խառնուրդից հանել մի քանի գդալ, ապա հավկիթը ավելացնել ու կրկին հարել։ Ստացված խմորը 24 մասի բաժանել եւ կլորացնել եւ տափակացնել։ Շարել ջերոցի ամանի մեջ ու առանձնացրած խառնուրդը ցանել վրան։ Եփել 8-ից 10 րոպե։ Ուրեմն արդեն բլիթները պատրաստել եմ, ջերոցը միացրել եմ, արդեն դակացելա եւ ընդմիջել եմ մի փոքր բգլիկ խմելով, արդեն շատ աշխույժ եւ առույգ է դեմ վերադարձել։ Հիմա այստեղ դարչին ենք ավելացնում։ Սպես դերդեղ։ Եվ տնում ենք ջերոց 8-ից 10 րոպե եփում ենք եւ մինչ իրենք եփում են, մենք անցնում ենք մեր երկրորդ ուտեստին։ Գնացինք ջերոց։ Տապակած ուլականջ։ Ուլականջ, միդիա 10 հատ, ալյուր 6 ճաշի գդալ, հանքային ջուր 1/2 բաժակ, հավկիթ 1 հատ, սոդա 1 թեյի գդալ, բուսայու, սենդվիչի հաց 2 հատ, աղ։
Ուրեմն, ինչպես ասի, անցանք երկրորդ ուտեստին, այս ուտեստի համար մեզ պետք է լինելու մի թանձրուկ, առաջին հերթին ուզում եմ թանձրուկը պատրաստենք, մի հատ ձու, մի քիչ հանգային ջուր, մի փոքր սոդա, աղ, և ալյուր։ Թանձրուկը պատրաստենք ու հետո անդրադառնանք ուլագանչին։ Ինչի է գոչում ուլագանչ բացնելու եմ։ Սա միդյան է, բայց մենք իրեն ուլագանչ ենք ասում, որտեղ տեսեք, որ իր խեցին նման է ուլի ագանչի։ Այդ իսկ պատճառով միդյային մենք բորսահայերս ասում ենք ուլագանչ։ Սա իր թանձրուկն է լինելու, որի մեջ թաթախելի ենք, հետո առանց սպասացնելու մի անգամից պետք է դաբակենք։ Ինչու համար առանց սպասացնելու մի անգամից, որովհետև պետք է թանձրուկը իր վրա մնա, դաբակելուց այդ թանձրուկը պետք է ընդանա և իր համար դառնա մի նոր, այսպես ասած, գեղև։ Այդ իսկ պատճառով թանձրուկի մեջ պահելուց հետո, ձետն էլ դականալուց հետո անմիջապես պետք է դաբակեք։ Եթե ուզենաք, որ այս թանձրուկը մի փոքր գույն ունենա, կարող եք ավելացնել մի քիչ կարմիր բղբեղ և սև բղբեղ եմ ավելացնելու Մարանիկի հարուստ համեմունքների տարագից իմ ամենաշատ օգտագործած երկու համեմունքները։ Իդեպ մնացած մյուս համեմունքներն էլ շատ եմ հավանում և շատ եմ սիրում ու ինչպես գիտեք, որ շատ օգտագործում եմ համեմունքներ իմ ճաշերում։ Հիմա անցնենք ուլագանչին։ Տեսեք, այս ուլագանչը ընդհանրապես ձովից որ հանում ենք, ինքը այսպիսինն է լինում, այսինքն սա այսպես ծածկված է լինում, բայց ամեն մեկի մեջ ընդամենը մի հատ ուլագանչ կա, այսինքն հիմա այսպես որ տեսնում եք, սա ամեն մեկը եղել է առանձին-առանձին մի ուլագանչ, բայց որպեսզի պատկերացնեք, ուզում եմ ցույց տամ, որ եթե լման ուլագանչ տեսնեք, ինքը այս տեսքի է լինում։ Ես երբ փոքր էի, հայրս ուներ մի կանաչ նավակ, այդ կանաչ նավակով մենք 5-7 արաբոտները կամ շապատ արաբոտները ձով էինք բացվում և գնում էինք ծգնորսության ու երբ ձուկ եք որսում, միաժամանակ կարող եք այսպես ուլագանչ էլ հավաքել ձովից, անշուշտ եթե բաց ձովի մեջ եք, այսինքն գնացել եք հերու ափից, այդտեղ իրանք լինում են խորքում, մեկ-մեկ սուզվում ենք, մեկ-մեկ ոչ իհարկե, բայց եթե ձովափին եք, ժայրերի տակ այս խեցիները այսպես կբաց են լինում այդ ժայրերին, մի դանակի օգնությամբ կարող եք այդ տեղից էլ հավաքել ուլագանչ։ Ուրեմն, ինքը այսպիսի սպիտակ ոտք ունի, այս սպիտակ ոտքը անպայման պետք է հերացնեք, եթե այս սպիտակ ոտիկը կբաց լինի այստեղ։ Եթե ոչ, արդեն տեսեք, որ խեցիի վրա է մնում այդ ամեն ինչը։ Եվ ինքը ներսի հատվածում ունենում է բեղիկներ, անպայման այդ բեղիկներն էլ պետք է մաքրեք, դրանք չեն ուտվում։ Հետո, ինչպես ասեցի, պետք է թանձրուկի մեջ թողնեմ ուլագանչները, ապա տաբակեմ։ Այսպես թաթախում ենք։ Պետք է ուշադրի լինեք, որ այս կտալի օգնությամբ, երբ թանձրուկը լցնում ենք ուլագանչների վրա, ուլագանչի միսը չպատրվի, այսպես, սենց պետք է թանձրուկի մեջ մնա։ Հիմա եկեք ձետը տաքացնենք, ուրեմն ձետը լավ պետք է տաքանա, անպայման աղ պետք է անենք ձետի մեջ, և ուլագանչները տաբակենք, բայց պետք է սպասեմ, որ ձետը դականա։ Ինչպես պատմում էի, հայրս
ինձ վերցնում էր եւ բացում էինք ծով եւ ես մի անգամ այդ նավով փոքրիկ նավագով ավելի ճիշտ է բացվեցի ծով հայրիկիս եւ ընկերների հետ ու իրենք ինձ բռնեցին եւ ծովը գցեցին որովհետեւ եւ լողալ սովորեմ անշուշտ առաջին 2-3 վարգյանները շատ վախեցա բայց հետո ենթագիտակցաբար արդեն մարդ ինչպես գիտեք իծն է լողալու մասին գիտի բայց մեծանալու ընթացքում բոլորս մոռանում ենք դա Ենթագիտակցաբար սկսեցի ջրի վրա մնալ, անշուշտ հայրս էլ գցվել էր ջուրը արդեն, եւ ես այդպես սովորեցի լողալ, ու շատ եմ սիրում լողալ, բայց դժբախտաբար Հայաստանում մենք ծով չունենք, չենք կարողանում։ Սևան ունենք, ոչինչ։ Ձեթը կարող ենք այսպես փորձել, տակացելա թե ոչ, թանցրուկից մի քիչ կատացնելով, եթե սկսի թշտշալ, ուրեմն տակացել է, այո, կարող ենք ուլականչները դնել։ Հեյ նավար, ինչ ես անում, ուր ես նստում դու նավար։ Հեյ նավար, ինչ ես անում, Ուր ես նստում դու նավակ, Դես ամբերն են վեր բարձրացել, Թե բի երգին կաբուդակ, Դես ամբերն են վեր բարձրացել, Թե բի երգին կաբուդակ, Հեյ ախպեր ջան դարդ միանի, ծովափին եմ ես ծնվել։ Հեյ ախպեր ջան դարդ միանի, ծովափին եմ ես ծնվել։ Հեյ ախպեր ջան դարդ միանի, Ծովափին եմ ես ծնվել, Ծովն է ինձ միշտ օր-օր ասել, Ծովի դագ ինձ մի կանչի, Ծովն է ինձ միշտ օր-օր ասել, Ծովի դագ ինձ մի կանչի, Հայր մունեի ծովում գորավ, որսի ելավ մուտքի շե։ Հայր մունեի ծովում գորավ, որսի ելավ մուտքի շե։ Եղբայրների ծովը դարավ, Ձգնորս էին անվեր, Եղբայրների ծովը դարավ, Ձգնորս էին անվեր, Հեյ նավար, ինչ ես անում, Ուր ես նստում դու նավար, Հեյ նավար, ինչ ես անում, Ուր ես նստում դու նավակ, Դես ամբերն են վեր բարձրացել, Թե բի երգին կաբուդակ, Կհանդիպենք ձևավորել։ Ուլականչ պատրաստման եղանակը, ալյուրը հանքային ջուրը, հավկիթը, սոդան, իրար խառնել, ապա միդյաները այս խառնուրդի մեջ թաթախել ու անմիջապես տապակել առատ բուսայուղի մեջ։ Մարանիկ ընկերությունն առաջարկում է հարմարավետ փաթեթավորման բարձրակարգ կակաո, որը յուրահատուկ համ և վույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և ըմբելիքի։ Ահա վասիկ մեր խնձորի բլիկները պատրաստ են, ընդամենը այստեղ ավելացնում եմ մի քիչ դարչին
Եվ դարչինի փայտով էլ կզարդարենք, շատ է սիրուն կլինի։ Այսպես մի հատ դարչինի փայտիկ սենց կարող ենք դնել։ Եվ վերջ, սա մեր արդեն մատուցման ափսեն է, հիմա անցնենք ուլագանչին։ Ուլագանչի համար էլ այսպես հաց ենք վերցնում։ Երկրորդ սանդվիչի հացն էլ այսպես կտրենք։ Եթե ուզում եք, առանց հացի կարող եք ճաշակել, բայց ես ուզում եմ, որ սանդվիչի դարբերակով ցույց տամ։ Այստեղ Թամարա Ֆուդ ընկերության կամաց մատուն եմ քսելու։ Մի քիչ այս հացի մեջ։ Այսպես։ Կարող եք դուք ավելացնել նաև մայոնեզ կամ մի անգամ պատրաստել էի թարաթոր թանցրուկ, կարող եք նայել մեր YouTube-յան ալիքից, այդ թարաթորի փաղաթրությունն էլ կարող եք պատրաստել այս ուլագանչի համար, որովհետև ընդհանրապես այսպես է մատուցում, քանի որ այդ թանցրուկի մեջ էլ կա կամաց մածուն, ես այսօր միայն Թամարա Ֆուդ ընկերության կամաց մածունն եմ օգտագործել այս սանդվիչի համար։ Այսպես, սա էլ այստեղ, 3-3, այսպես փակում ենք և սա էլ տեղադրենք այսպիսի մի քարի վրա։ Եվ հայտարարենք, պատրաստ ենք մատուցելու։ Ահա Վասիկ, այսօր էլ այսպես, միասին պատրաստեցինք խնձորի չրով բլիթ և տաբակած ուլագանչ։ Ես այս շնորհիվ հասա մանկություն, գնացի հիշեցի Կոստանդինոպոլսի իմ լավ ու պայծառ օրերը, երբ հայրիկի հետ էի և ծուգեինք որսում, ու ձեզ համար պատրաստեցի այս ուլագանչը։ Անպայման փորձեք, որովհետև ինչպես միշտ ասում եմ, ծովային մթերքը իր մեջ պարունակում է օմեգա 3 և դա մեր առողջության համար շատ կարևոր է։ Եվ ինչպես միշտ, առողջ եղեք, առողջ ծնվեք, բարյախորժակ, կհանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։